Պարոն Բաբան, նախ Նիկոլ Փաշինյանը վարչապետ ընտրվելուց հետո առաջին այցը կազմակերպեց հենց Արցախ, Արցախի համար սա ինչ-որ ուղեր ձուն, ինչպես է գնահատում այս քայլը։ Կարծում եմ, եւ դա նախագանել է դրա մասին խոսացել Արցախի, որ սա խորհրդանշական է եւ շատ կարեւոր է։ Եվ վերջո Արցախը համայն հայության համար ունի շատ կարեւոր նշանակություն, եւ դա պետք է արտացոլվի եւ արտացոլվում է նաեւ Մայր Հայաստանում եւ Սփյուռքում։ Կարծում եմ դա կարևոր էր եւ իրոք խորհրդանշական էր այս տեսանկյունից։ Պարոն Բաբան, երբ որ Նիկոլ Փաշինյանը առաջին անգամ քննարկվում էր վարչապետ ընտրվելու նրա հարցը, հանրապետական խմբակցության պատգամավորներից հնչող հիմնական մտահոգությունը հենց Լեռնային Ղարաբաղի հարցի հետ կապված էր եւ անվտանգության։ Կոնկրետ Լեռնային Ղարաբաղում այդ մտահոգությունները կիսում են եւ այսօր Բակո Սահակյան Նիկոլ Փաշինյան հանդիպմանը այդ մասին ինչ որ մտահոգություններ բարձրացրել է պարոն Սահակյանը։ Գիտեք, մտահոգությունը միայն մեկն է՝ Ադրբեջանի քաղաքականությունը։ Ադրբեջանի քաղաքականությունը, կարծում եմ, լուրջ մտահոգություն է ոչ միայն մեզ, այլ նաև աշխարհի համար։ Այդ կուտակումները, այս ահաբեկչական քաղաքականությունը, քաղաքական, դիվանագիտական, չգիտեմ, բոլոր հարթություններում սա մտահոգիչ է, բայց մենք ոչ թե վախեցած ենք, առավել ևս ահաբեկված, պարզապես պետք է համապատասխան քայլեր ձեռնարկենք, որպեսզի դիմակայենք, այսպես, նենք ճշնամուն։ Կարծում եմ ամեն ինչ արվելու է նաև այս ուղությամբ, այսուհետ ևս, որովհետև այլ տարբերակ չկա։ Եվ Հայաստանի վարչապետն է իր հայտարարություններում դա նշել, եւ Արցախի ղեկավարությունն է միշտ խոսում դրա մասին։ Այսինքն հայության առջև փաստորեն կանգնած է մի քանի համազգային, այսպես ասած, խնդիր, որը, կարծում եմ, անկախ քաղաքական դիրքորոշումից, չգիտեմ, կուսակցական պատկանելությունից եւ այլն եւ այլն, բոլորի համար կարեւոր է։ Դա Արցախի հիմնախնդիրն է, դա հայոց ցեղասպանության ճանաչումն է, դա Սևանալի ճիփորկության արդն է, եւ դա հայազգային ինքնության պահպանումն է Սփյուռքում։ Այստեղ մենք չպետք է ունենանք որևէ տարաձայնություն, կարծում եմ։ Կարող ենք ունենալ տարբեր մոտեցումներ այս կամ այն հարցը, այդ հարցերը ավելի էֆեկտիվ լուծելու, բայց տարաձայնություններ սկզբունքային ռազմավարության տեսանկյունից կարծում եմ չպետք է ունենանք։ Արցախում Նիկոլ Փաշինյանին Գերագույն գլխավոր հրամանատարի դերում տեսնում են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի, ո՞նց է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, եթե սահմանադրության վարչապետն է Գերագույն գլխավոր հրամանատարը, մեր մոտ Արցախում Արցախի Հանրապետության նախագահն է համարվում Արցախի զինված ուժերի Գերագույն գլխավոր հրամանատարը, հետևաբար սա զուտ իրավական, նաև քաղաքական տեսանկյունն է, դա Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ է որոշում, մերն էլ Արցախի Հանրապետության սահմանադրությամբ։ Ես նաև անձնական որակների առումով էի ասում, որովհետև դրանք կասկածի տակ էին դրվում ըստեյության խորհրդարանը։ Բերեք չի շահարկենք, քաղաքական գործընթացներ է, քաղաքական գործընթացներ, պետք է այսուհետ ևս մտածենք, թե ինչպես ենք զորացնում մեր երկիրը, ինչպիսի քայլեր ենք ձեռնարկում, ինչպիսի ծրագրեր ենք իրականացնում։ Եվ Նիկոլ Փաշինյանի այսօրվա այստեղացի հիմնական ուղերձը հենց Լեռնային Ղարաբաղ Արցախը բանակցային սեղան բերելու մասին էր, ինչպես եք վերաբերվում այս հարցին, ինչ նորություն կբերի սա բանակցային գործընթացում։ Սա կարևոր հարցերից մեկն է, որը ի դեպ եւ պաշտոնական Ստեփանակերտ եւ պաշտոնական Երևանը տարիներ շարունակ փորձում են այդ հարցը ինչ որ ձև լուծել։ Իհարկե շատ բարդ խնդիր է, որովհետեւ Ադրբեջանը ըստ ամենանի խոչընդոտում է այսպիսի զարգացմանը եւ այսպիսի փոփոխությանը։ Ի դեպ սա իրավական տեսանկյունից նաեւ ունի որոշ լուրջ թերացումներ, այն առումով, որ Արցախը որպես բանակցային եւ որպես հակամարտության կողմ ճանաչվել է ԵԱԿ հիմնարար գագաթնաժողովի ժամանակ Բուդապեշտում 1994 թվականին, եւ այդ որոշումը կայացվել է բոլոր երկրների համաձայնությամբ, կոնսենսուսի հիման վրա, իսկ ԵԱԿ-ում գոյություն է տվյալ մոտեցումը, որ պետք է բոլոր երկրները համաձայնվեն, որպեսզի ինչ որ մի հարց ընդունվի կամ մի որոշում ընդունվի։ Այլ որոշում, այլ գագաթնաժողովի ժամանակ կոնսենսուսի հիմնան վրա չի ընդունվել, որ Արցախը այլևս լիարժեք կողմ չէ։ Հետևաբար պարզապես պետք է վերականգնել այդ ամենը, բայց մենք հասկանում ենք, որ սա ոչ միայն իրավական է, սա քաղաքական, ինչ որտեղ նաև աշխարհակական խնդիր է, Ադրբեջանի քմաճուկի պատճառով ստեղծված։ Եվ պետք է աշխատենք այս ուղությամբ, դա կպահանջի մեծ, այսպես, քրտնաջան աշխատանք եւ երկար ժամանակ։ Եվ ամփոփելով այսօրվա օրը աշխատանքային արդյունքը Նիկոլ Փաշինյանի, ինչպես կգնահատեք մեկնարկը Նիկոլ Փաշինյանի վարչապետության համագործակցության առումով Արցախի հետ եւ նրա այսօր հնչեցրած հայտարարությունները Արցախի հարցի կարգավորման հետ կապված։
պետք է աշխատեն, գիտեք, ընդհանրապես մայր Հայաստանի եւ Արցախի համագործակցությունը միշտ էլ պետք է գտնվի բարձր մակարդակի վրա եւ երբ չի մոռանանք, որ մենք մի հայրենիք ենք, բաց երկու պետություն։ Հետևաբար պետք է անենք ամեն ինչ, որպեսզի մեր կապերը լինեն անսասան։ Այդ երամիասնությունը Հայաստան-Արցախ սփյուռք լինի միշտ անսասան։ Եթե գոնեմ Աստված մի առասցի այդ միասնականությունը ընդհանրապես հայ ժողովրդի խարխլվի, դա վատ է լինելու, բայց սա ոչ միայն այս տեղում պիտի դիտարկենք, կարևորը նաև որպեսզի մենք միշտ պահենք մեր ոգին ամուր, որովհետև սա մեր ամենամեծ, այսպես մեր զորության ամենաուժեղ բաղադրամասն է։ Մենք նյութական առումով տկար ենք, շատ ավելի թույլ ենք, քան մեր նենք հարևանները՝ Թուրքիան, Ադրբեջանը, եւ բնակության թվականակով եւ նյութական, այսպես, ռեսուրսներով եւ այլն, բայց մենք շատ ավելի ուժեղ ենք բարոյական առումով, շատ ավելի ուժեղ ենք հոգեվոր, այսպես, հոգեբանական, չգիտեմ, բոլոր այդ հարթություններում։ Դա է թույլ տալիս մեզ հավասարակշռվածությունը պահպանել։ Դա ցույց տվեց եւ առաջի Արցախյան պատերազմը եւ ապրիլյան պատերազմը, մինչ այդ սարդարապատը, միշտ պիտի այդ ոգին պահենք։ Աստված մի առասցի, եթե հասարակության մեջ լինի այսպես հույսի կորուստ, լինի այսպես վհատություն, դա կարող է բերել անկախատեսելի հետևանքներ։ Դրա համար բոլորս ամեն իր տեղում պետք է այդ հույսը պահպանի, այդ ամրությունը պահպանի։